գնում են բանկ ուղիղ կառավարիչի մոտ։ Մտնում են եւ ասում ես երաշխավորում եմ մի երիտասարդի համար, որ այստեղ կսկսի իր կարիերան որպես շարքային էկոնոմիստ, ֆինանսիստ, բայց կավարտի որպես բանկի նախագահ։ Ավետիք Իսահակյանի կնոջ Տիկին Սոֆիայի խոսքն այնքան համոզիչ էր, որ Սովետական Հայաստանի գլխավոր դրամատան նախագահի մոտ նույնիսկ կասկած չմնաց։ Բանկի դռները պետք է բացել Ավետիք Իսահակյանի զարմիկի առաջ։ Իսահակ Իսահակյանի ճանապարհը գլխավոր դրամատանը սկսվեց 1957-ին ու շարունակվեց ավելի քան 6 տասնամյակ։ Այդ ընթացքում Իսահակ Աբասիչը հայկական ֆինանսական շուկայի համար դարձավ անվիճելի հեղինակություն։ Հակասովետական աքսորյալի որդու մանկությունն անցավ պապի եղբոր Ավետիք Իսահակյանի գրադարանում։ Պատանեկությունը Ղազախստանի հեռավոր գյուղերից մեկում էր։ Երիտասարդությունն ու կայացման ընթացքը Տաշկենտի ֆինանսատնտեսական ինստիտուտում։ Իսկ հայտնիությունն ու մասնագիտական փառքը Իսահակ Իսահակյանին այցելեց Սովետական Միության Պետբանկի հայաստանյան գրասենյակում։ Բարգային տեսուչից մինչև Սովետական Հայաստանի վերջին բանկիր ու Հայաստանի կենտրոնական բանկի առաջին նախագահ։ Մի ամբողջ կյանք Իսահակ Աբասիչը ունեցավ աշխատանքի միայն մեկ ու անփոփոխ հասցե՝ Հայաստանի գլխավոր դրամատոն։ Բոլորի վրա թողում էր միշտ դրական տպավորություն, որովհետև բարեհամբույր էր, միևնույն ժամանակ խիստ պարտաճանաչ եւ ուղղորդված գործիք։ Պաչե Գաբրիելյանը Իսահակ Աբասիչի հետ ծանոթացավ 90-ականներին, երբ փորձագետ էր ազգային ժողովում։ Տարիներ անց արդեն Իսահակ Իսահակյանի հետ նրանք կիսեցին մեկ աշխատասենյակ, որպես կենտրոնական բանկի նախագահի խորհրդական։ Ոչ տարիները, ոչ էլ փառքն ու համբավը նրան չփոխեցին։ Բանկային համակարգի բոլոր աստիճաններով բարձրանալուց հետո էլ Իսահակ Աբասիչը շարունակում էր մնալ բացառիկ մարդ ու բացառիկ մասնագետ։ Ինքը շատ լավ հասկանում էր ժամանակի պահանջները, եւ ինքը շատ լավ հասկանում էր, որ խորհրդային մոդելը Պետբանկի կամ կենտրոնական բանկի կառավարման արդեն նոր տնտեսության պայմաններում չի կարող աշխատել, եւ ամեն ինչ անում էր, որպեսզի ապահովի ժամանակների կապը։ Գործընկերները նրա մասին պատմում են միայն ժպիտով ու միայն ներկա ժամանակով։ 90-ականների ինֆլյացիան, դրամի դեֆիցիտը Հայաստանը հաղթահարեց նաև հենց նրա ջանքերի շնորհիվ։ Այդ ժամանակ Սրամիտ ղեկավարին ու կատակասեր գործընկերոջը Երևանում դժվար էր հանդիպել։ Իսահակ Իսահակյանն անընդհատ մեկնում էր Մոսկվա, բանակցում էր, համոզում ու Հայաստան գումար բերում։ Երբ որ Իսահակ Իսահակյանին մենք տեսնում էինք շենքում, ասում ենք Իսահակ Աբասիչը գործողում է եկել Երևան։ Գործընկերներն ընդգծում են նրա հետ աշխատելը եւ բարթեր եւ պատասխանատու։ Տարիների փորձը, մասնագիտական ու մարդկային որակները նրան դարձրել էին բանկային համակարգի վարպետ, ում աչքից չէր վրիպում ոչ մի մանրուկ, ու մասնագիտական հոտարությունը երբեք չէր դավաճանում։ Ամեն շաբաթ այսպես կոչված պիցի դիևկաներ էինք կազմում, դա այդ շաբաթական հաշվետվություններ էր կանխիկ դրամի շրջանառության վերաբերյալ։ Համոզվում էինք, որ ամեն ինչ ճիշտ է, նոր տանում ներկայացնում էինք Իսահակ Իսահակյանին։ Եվ այդ մի անգամը ոնց ստացվեց, որ ես տարա ներկայացնելու Իսահակ Իսահակյանին, նայեց, ասեց, այս սիմվոլը սխալ է քաշվել։ Ես մի անգամից գունաթափվեցի, ոնց կարող է, 4 անգամ ստուգել ենք բոլորով իրար հետ եւ այլն, ասեց գնացեք ստուգեք, եւ իրոք պարզվեց, որ սխալ ենք թույլ տվել։ Հայկական ազգային առաջին դրամները շրջանառության մեջ մտան հենց նրա ստորագրությամբ։ Անկախ Հայաստանի կենտրոնական բանկի 3 նախագահները երկրի գլխավոր դրամատունը կառավարեցին հենց նրա խորհուրդների օգնությամբ։ Ճանաչողներն ընդգծում են Իսահակ Աբասիչը փորձառու ֆինանսիստ էր, պրոֆեսիոնալ ղեկավար, ուշադիր ընկեր, նրբանկատ ու հոգատար հայր։ Շատ դժվար, երբ որ այդպիսի օրինակ ունես կյանքում ապրելը, որովհետև նույնիսկ տարիներն անցա, 17 թվից ինքը չկա, բայց ամեն մի քայլը ես ինձ մոտ եւ համոզված եմ իմ քրոջ մոտ էլ ինչ-որ ներքին դիալոգ է լինում իր հետ, աշխատում ես ոչ մի ձևի չշեղվեց ուղից է, եւ մտածում եմ, որ ամենակարևորը մարդու կյանքում ինն է, որ քեզ հիշեն բարի հիշողությունով, եւ դա բացառիկն է, իրեն մոտ դա ստացվել ինչի համար ես շատ հպարտ եմ։ Նրա անսահման լավատեսության, բացառիկ հումորի ու անեկդոտների մասին այսօր էլ պատմում ու հիշում են եւ բանկային համակարգում, եւ բանկային համակարգից դուրս։ Շարանգները նրա ապրածով հպարտանում են սերունդները կրթվում ու դաստիարակվում, լավագույններն էլ արժանանում են նրա անվան կրթաթոշակին։ Արդեն մի քանի տասնամյակ Իսահակ Իսահակյանն ամենահայտնի դեմքն է եղել ու մնում բանկային համակարգում։ Հայաստանի ֆինանսական աշխարհի լուսահոգի հսկան այսօր դառնում է 90 տարեկան։